Երևանի տոնի առիթով միջոցառումները շարունակվում են, թողարկվել են արծաթե հուշամեդալներ, ճիշտ այնքան, որքան մայրաքաղաքի տարիքն է։ Դիմերեսին Երևանի հիմնադիր արքայի պատկերն է հակառակ կողմում քաղաքային իշխանության խորհրդանիշը։ Առաջին հուշամեդալը վարչապետինն է։ Ուփը արդեն սկսվում է մեզ մոտ սեպագիր արգիշտի արդեն արձանագրությունը։ Թանգարանում պահվողը դիզայն ստուդիոն տեղափոխել է հուշամեդալի վրա։ Հատուկ սահմանափակ քանակությամբ հուշանվեր Երևանի 2800-ամյակի առիթով։ Գաղափարի ծարտադրություն 8 ամիս տևեց։ 3D դիզայներներն ու արծաթագործները գլուխ գլխի տվեցին և հիմա արգիշտի թագավորի դիմապատկերով հուշամեդալը պատրաստ է։ Մեդալի հակառակ երեսին Երևանի քաղաքապետարանի շենքն է, խորհրդանշելով քաղաքի ներկան։ Գաղափարի հեղինակը վստահ է, սա ներին փոխանցելու լավագույն ընտանեկան ժառանգություն կարող է դառնալ։ Ժառանգաբար փոխանցելու ինչ-որ նոր բան, որը կարելի է փոխանցել սերնդե սերունդ, որտեղ հարց առաջանում 150 տարի հետո ինչքան խոսան, ինչքան կունենան, ինչքան քիշեն են, ինչ-որ հիմա կար։ Դրա համար իդեան միտքը այդ ամենի մեջ է դրվել։ Հայտ, տուֆ, արծաթ և 2800-ամյակ քաղաքի պատմության խորհրդանիշներն ամփոփում են մեկ հուշամեդալում, ընդամենը 2800 օրինակով։ Թվերն այստեղ նույնպես խորհրդանշական են։ Հուշամեդալի առաջին օրինակը նվիրել են երկրի վարչապետին, 301-րդը՝ Մայրաթորին։ 2800-րդը վերջին հուշամեդալը նորընտիր քաղաքապետին են հանձնել, նայելի պահ Երևանի պատմության թանգարանին։ Խորհրդանշական համարներից բացի եղել է նաև ինտերնետ վաճառք։ Ամրագրում են իրենց ուզած համարները, որոնք 1-ից 2800 ունեն, և ամսի հոկտեմբերի 10-ից սկսվեց վաճառքը։ Երևանի 2800-ամյակին նվիրված հուշամեդալից ստացված հասույթի մի մասը դիզայն ստուդիոն կհատկացնի սահմանամերձ համայնքների վերականգնմանը։ Նելի Հարությունյան, Խաչատուր Եսայան, ԺԱՄ լրատվական։